Հաջորդ երգը կոչվում է Հայոց կրունկ տունարի։ Այս երգը ես գրել եմ սրտով, սրտի դողով, որովհետև Հայաստանը դատարկվում է հայ ժողովուրդ, հատկապես երիտասարդությունը դուրս են գալիս երկրից։ Ես վախ ունեմ, որ մի օր, եթե այսպես շարունակվի, մեր թշնամիները առանց կռվի, առանց ոևէ մարդ զոհտալու, կգան և կտիրեն մեր երկիրը։ Կոչ արեք, և խնդրում եմ ձեզ, ովքեր բարեկամներ ունեն, երիտասարդներ հատկապես, թող չկանչեն, թող չբերեն ուրիշ երկրներ։ Եվ երկը կոչվում է Հայոց կրունկ, տունարի։ Էլ ինչ ունես, ո տարապում, Հայոց կրունկ, տունարի Helicopter.
Mulțumesc.